Jetzt ist ein Sorge Partner, na Pastak nu vagre hekate. Na Pastak im Modell Patrastelu Hammer, gib mir mein Kita. Տարիներ շարունակ նա հարածում էր շրջակայքի բոլոր գազաններին, բայց տարիներն անցնում, վագրը ծերանում է եւ այլևս չի կարողանում ամեն օր որսի գնալ։ Կանչում է բոլոր գազաններին եւ այսպես ասում նրանց. «Ես ծեր եմ, բայց դեռ ուժեղ են իմ մագիլներն ու ատամները. Եվ եթե որևէ մեկը համարձակվի չլսել ինձ, նրա վերջը վատ կլինի»։ Ուրեմն այսպես, ամեն օր ձեզանից որևէ մեկը գալիս է ինձ մոտ, որ ուտեմ նրան։ Գազանները վշտանում են, ամեն օր մի կենդանի էր պակասում։ Այդ ժամանակ անտառում մի խելացի նապաստակ էր ապրում։ Նա որոշում է կենդանիներին վագրի ձեռքից ազատել։ «Քո ինչ բանն է, բացի այդ էլ այսօր քո գնալու օրն է»։ Նապաստակը ոչինչ չասում եւ թողում գնում է։ Միայն հաջորդ առավոտ է ներկայանում վագրին, իսկ վագրը ահեղ ձայնով մռնչում է. «Գարշելի Արարատ, ինչու երեք չեկար, քո պատճառով ես քաղցած մնացի»։ «Ով դու ամենազոր վագը, ես գալիս եք ես մոտ, ինչպես ձու էր պատվիրել, բայց տես ինձ ախորդություն պատահեց»։ Դեմս դուրս եկավ մի վագը, քեզ նման, հզոր և ուժեղ։ Նա ինձ բռնեց և բաց չթողեց ամբողջ օրը։ «Քո ծեր պարծեն գոտ վագրը»,  ասաց նա,  առանց կեր երյալա կգնա»։ Հենց նոր ինձ հաջողվեց փախչել նրանից։ «Որտեղ այդ անպատկառ պարծեն գոտը, ցույց տուր ինձ դրա տեղը»։ «Այստեղ է, մոտակա ջրհորում»։ «Տան ինձ նրա մոտ, ես իսկույն նրա դատաստանը կտեսնեմ»։ Նապաստակը տանում է վագրին մոտակա ջրհորը ու ասում. «Այստեղ ներքևում է թաքնվել»։ Վագրն նայում է ջրհորի մեջ և տեսնում, որ մեկ ուրիշ վագր նայում է իրեն։ Նա ավելի է կատաղում, ցատկում ջրհորի մեջ ու խեղդվում։ Բա՜…